Pilotka kitap çevre. Heute lädt mich wieder alles. Hey, die Tete ist dran. So schön immer. Endlich sehen uns dahin einkaufen. Endlich sehen wir uns aus. Endlich sehen wir uns aus. Ich bin auch schön. Ich bin ein Lava-Gas. Ich bin auch noch geil. En lot kekinle çe eli mangali. At. Aslında am gürü jo vurdu am elem çes eli. İz tağmas iz banit mar çıka çe. Ur en ba. İş kan erek kan en kan el esor. Sakon en el ga. Bizim ne kalem eli vur jo vurdu ne la eli. Sağ, yürüyüş o vurdu ne öyle zeyret. Bu ne kadar arantıya var? Bu ne kadar arantıya var? Ha, motoru var. Thank you.
չէ։ Վադալասները որտեղ են Գալստյան։ Հա։ Հա, վադալասները։ Հա։ Եպ հիմա Արի Ռասուսակների Ռասուսակների մասն է Նոր վերակա Այն սև, այն որ ալիքի վրա է, չէ, ահես, հալ մոտի կաստեմ նայտես, այն, ուր այն, նոր տեսա, գիտես, այն, ուր այդ, ահեսի չէ, կանեստրա, կանի լենը կարեն բեր, Եստեից եմ գիտեմ Հել հետ Այսկեն հիմա իրանք պտի մտնեն, նա ում տղեք Կատար բալոն չկա Հելք այնի մի գնա Սիվան ինք սիվան մեկի առաջ հատանելու դիշնի ցածը դեպի ցածը կեսը դեսը գաչ չեն մնա ուրան դոկը ցածը թողու սկան դիշը դեպի բարձրանալ դրանք ոչ եթե դիշնի ցածը դիշնում ապա դեպի դրսի բարձրանալ դրանք ոչ ոչ դե դրա համար է դվայ այդ դվայ այն մարուք է
Էդի սկելու կախ դեմարա այսա ճշտում ցածր, չէ՞։ Էդի չխաստերան չի ցածր։ Էդի խորությունը ցելա կախ, ցտեր։ Խորությունը դա 7-ից 8 մետր։ 10-12 մետր ասա։ Չէ, ցածր, այն էլ ուտի։ Ընդենա ենք, հա։ Իջեք ցածր։ Կոմետ պրոստի դուշու չոսում, ո՞վ։ Չի կարում ասա։ Ապրիզիլյոնի մոտավորապես ասում ցտեր։ Մին էլ մի ջրասուսակը հետևն է, չէ՞։ Գալես ամ բավարա ջրասուսակը։ Հետևից կախված։ Կախված է, այդ է։ Որտե՞ղ է, որ կողմից է ելել։ Հենցտից։ Ուրեմն ցածր։ Lehet trek het trek lehet lehet het lehet eli het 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 mi dues matan un poşko mi avtoneri ugutsyap yete pavani kela Ասում եք ես ավտոների ուղղությամբ, Հիմա որ մաքրեն, մենք համզոները 50 մետրով այսպես սենց կետան։ Հլը բանը ճզմաչյան ուրա հիմա փոխում են տղեկը ուրեմն արի սենց հանենք էլի մի լոտկեն մի ջրասուզակը այս կանաչ բանը որ կա հենա այս նշանը մեկը ըտենց էդ հա մեկն էլ թո բանը ուրա է մեկն էլ այս էս սպիտակի ծեսյան ու սենց զիգզակով էդ հանկեյան հիմա տեղտես որ դու ցյակը դի վատարածի պես Ովա, նայ, մեկը տա այս կանաչը տենում ես, մեկը տտե ապրիցիլյոնի 10-20 մետր բանով գծագրով, մեկն էլ այս սպիտակը որ կա, այս էց էլ բանանում, հետում են յան, հեղավ, այս էց իշկան հնարավորը մոտավապես մի 30-40 մետր դրամագծով սենց ուղիղ եթանք են յանի վրա, դավայ, փոխվեք, ուրա, եկան տղեքը, փոխվեք, Դեմ մտեք իջեք դակիք արդեն։ Ընդ է սաղանդ է, չէ՞։ Դե ու ալիքի լինի չի շուտ կխաներ իրանը։ Ինքը ժամանակը չի կարող իր մեջ կողնոշ ժամուկ է սել 40 րոպեն։ Ուզում ես ասես դե ինձ որ լոնաս ալիքը լի շուտ գազնես։ Բայց քանը լոացա չանգստացես դե ինչ շուտ գազնի ժամուկ էսի չի շուտ։ Ժամ չի քաշա կարծում եմ րոպե եմ դնի շուտ։ Մաքսիմումը քաշնա րոպե։ Բայց այդ ժամը իր ասելով ենք մենք ասում ինքը չի կարող բաչի Եկո այ լամը րոպեն մեջ ժամթաված է իրավերենը չէ՞։ Էդի գերիչն էլ որքանը ապետի շտա թաշկուսը։ Ոչինչ ասած չի խոսում։ Շումը ստրանք է, անտեսեմ։ Այ ինքը շատ։ Եր ջան, դե արստոն։ Դու որ ելերես, ես բուտկեքը Երևում է։ Ես բուտկեն դեսերած վարտո ելերես ա։ Նավտոները ողանում։ Ողտոները որ պայնած դու որ ելերես, ես բուտկեն դեսերես։ Ինքան Չէ, կարմիրը չէ։ Ընդեմ նա դափը սպիտակ բուտկա կա։ Ես ելել եմ, եթե այն բուտկենը, որից տարել են ընդե ու ադյալ են, ընդե ադյալ են դերը, լիքը գնացել եմ աչ, այսքան հելել եմ բան փողոցի վրա վիլիս է եկել, մեզ տարել է դե, դե բուտկա կա։ Տրասի վրա։ Այսքան մենք վիլիսով գնացել ենք աչ։ Իսկ գրիչը, գրիչը։ Հենց այդ գրիչն է եղել, որ գտել են։ Հա։ Այն ավտոները, որ հավաքված են, որ մենք միշտ գալիս ենք, երեկել ենք եղել։ Ատե բուտկա կա, ճիշտ։ Հա, ատե էս գնացել։
մտա չեմ դուրս եկել։ Ձախ եմ դուրս եկել։ Ձախ ես, այսինքն էսյան ես դուրս եկել։ Հա, ինքը այդ այդ բուտկեն որ կա։ Ապեր։ Այդ բուտկեն որ կա, ինքը ասում է, ես դրանից ձախ եմ դուրս եկել։ Որտեվ գնացել են կաջ նոր է այդ բուտկենները։ Այսինքն ինքը դուրս ա եկել այն այն որ մի հատ մարդ կա։ Հավանական է այդը, չէ՞։ Հենա։ Բոթասների տեղը։ Որտեից Բոթասը գտել են, ինքը դել դուրս ա եկել։ Դրա ձախը, հա, ժողովուրդ որ հավաքված են այդը։ Գերմը ճիշտ է այնտեղ են շարունակեն որոնողական աշխատանքները։ Ինչ անենք։ Լավ, մերոնք պատրաստեն, հենց էստեք լոտկեքը։ Էնի մերոնք են, Արմեն։ Դա դուել մտի։ Դուել մտի, մի հատ տղեկ տարեք մոտավորապես երկուսին էլ բաժանեք, էլի։ Բայց գերիշ մենք չխանեն նույնտեղը։ Ուրեմ Էդյան, Էսյանս նոք ալես։ Դերո, լա սովասեմ, լե կոնյոսեմ, դերո։ Մե վարգյանոսեմ, էդա մորթիկ որ դենում ես կոնյուկ են, էդա։ Էդա որ փումուկ են։ Այդ էա։ Ինքը էլ էդա։ Հիմի դու տանում ես ընդեղը։ Որտեղից որ տոր կխանուկ կլնի ու վրանք էդա, իշկա հիմի բութուլկե կնույնը ես տանում, դենում եք էդ որ գցերեն։ Ուրա։ Էնը։ Զատնիա տալի։ Եսի ոնց որ եթե ասեմ, ցելի 40 տոննանոց կամազի մեջ մի հատ ասեմ, ման։ Գոնե որ մոտա որ ասես, որդից ես դուս եք ինչ բարով։ Եվ բան դելի էլի։ Հրաշ քանի կիլոմետր ես, քանի մետր ես մոտարապես լողացելով գնացել։ Երևի մի կիլոմետրից ավելի։ Այդ շուրջվելուց հետո։ Հա, ես էլ ալիք է, չգիտեմ կոնկրետ քանի կիլոմետր եմ լողացել, բայց ինձ թվացել է շատ։ Դու դուստի ծանրել եք անտեղը լողացած դրոսախները, շատ դերև են մանկալ։ Եթե ես ման տալեք, անում են այս անգան։ Չի կարա ինքը, հետ ծմի եթե անգնդի ձիչ ծնենք, չի կարա այս անգան։ Այս անգան։ Այս անգան։ Այս անգան։ Այս անգան։
Yo tuke na. Yo tuke. Aha. Çuğ nereye var? Çeli çuğ erisin. Yor mu yaptın? Ne var? Şimdi yor. Reddit'te bir tasoşin gibi. Evet, evet. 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 Evet, Sen zer pişti kahli. Böyle kim alak var siz bu sefer kesin. Dol masa manga. Hiçi yaptı bu bayi. Aslında burada sen bu sefer sağa giden burada sen bu sefer. Ben ne gelip bir döçe gidesin orada hiç sen bu sefer. Berat es mortine kan. Sen kolu mortine farda ilaç çimanı. Sağ bir tane var ya. Sen sağa gidesin. Aferin. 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 Ինքը բորդի ցած նստեն ապես սաղ գիտեն ձեր փնկարանները գիտեն սամը ո՞նց է ասել դու գիտես ընդ է խորոված էին կանում ձեր փնկարանները գիտեն հա ի կոնկրետ ինքը չէ հա չի ասել սաղ գիտեն դե կոնկրետ ինքը չէ լիքը մարդ գիտի կամ եղա որ շրջվա վրաջ չէ ալիք է ալիքը տվեց շրջեց ալիքը կպեց ալիքին կողքի վրա մի ճիշտ գնաց նոր Բայց ապից ինչքան էի քերացել արդեն։ Լավ հերացել եմ։ Այս ժիլետների ցակներ էլի, այ ժիլետներից ունենայի քելի շկար։ Անջատա Թիակով դուստան։ Հենց այս չէ, էսի նամն է, էս չէ, մեր քիչ շեղբերը։ Այսպես ախպեր արեսա դե նստի որ ապա չեմ ուզում։ Այսպես որ ձախ եղավ նավը, կաչիկն ասեց։ Շուրը ճանդեն ազատեց։ Հենց ասեց շուրը գալի, դա հասցրեց ասի։ Վարկյանների վարկյանական, ասես մի քիչ գնաց ու վարկյանական նավը շուրը։ Ձախ վրա մենք էս բաժանապարտը։ Շուրը մի կաչիկ էր քշում։ Մենք հիմա բան ունենք, գործում ենք այստեղ։ Աստոն շուտ ճիշտ է գեր։ Քիտը ալիքներ։ Հա, հեսա դանուց։ Եղազալյան։ Կազմակերպել է գերը գնա։ Հեսա գալ։ Քնդրան։ Եկեք, եկեք։ Ուրա ձեր մեքենան։ Բարի դեցա։ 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 Բարի դեցա։